Crystalline, Hamovjur, Patmakan աղբյուրից։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, հերթական անգամ, այս անգամ մի քիչ սպეციფიկ կլինի մեր խոսակցությունը, ասում եմ մեր խոսակցությունը, որովհետև ես ձեր արձագանքները բոլորինդ լավ կամ վատ կարդում եմ։ Բոլորիդ իհարկե ոչ մեկիդ չեմ պատասխանում մի պարզ պատճառից ելնելով, որ չեմ ուզում, որպեսզի հետագայում դուք ձեր ասածներից նրանք, որոնք որ հետո փոշմանում են կամ փոշմանելու են, դառնան մնացածի արձագանքի պատճառ, բայց ասեմ, որ բոլորիդ արձագանքները հատ-հատ կարդում եմ, բոլոր իմ ելույթների, բոլոր լրատվամիջոցներով։ Ուրեմն Ալիևի վերջին ցինիկ հոխորտանքը ստիպում է բոլոր ինքնասիրություն ունեցողներին մի պահ շունչը պահել, ապա խոր շունչ քաշել և մտածել, թե ինչ է անելու ինքը իր հաջորդ քայլին։ Որովհետև Նիկոլը և իր փոքր կազմը, ես փոքր եմ ասում, որովհետև Նիկոլի հետ միասին պատասխան են տալու բոլոր նրանք, ովքեր կազմում են նրա անմիջական քիպ կռուգը, այսպես ասած ժարգոնով։ Նրանք շատ չեն, ընդամենը մի 20-25 հոգի հազիվ հավաքվեն, ու այդ 20-25 հոգին, որոնք տեղյակ են թուրքական տենդեմներից, որոնք կառավարվում են թուրքերից, ոչ արևմուտք, ոչ արևելք, ոչ Ռուսաստան, ոչ եսիմ ինչ, անմիջապես Թուրքիայից։ Եվ արդեն օրորի վրա համոզվում են, որ վճարվում են նույնպես Թուրքիայից, մնացածին պարզապես մանր փշրանքներով պահում են իրենց կողքին, ցանկացած պահի պատրաստ լինելով, հանուն իրենց շահի նրանց մատաղելու ու կապ չունի, թե այդ մատաղվողը ինչ է արել հանուն իրենց։ Ծառայություն մատուցելը Նիկոլի համար կարևոր չի, Նիկոլը այն տեսակն է, որ պատրաստ է անգամ իր կուսակիցներին հանուն իր շահի փուրը տալու։ Նա մեծ վարպետ է մանիպուլյացիայի, պոպուլիզմի և շատ մեծ վարպետ է ռաս խոտ տալու։ Արայք Հարությունյանը վառ օրինակ, Արայք Հարությունյանից լավ ծառայողներ չլինեք։ Ես հիմա գուցե շատերի մոտ առաջացնեմ անհասկանալի ինչ-որ զգացողություններ, դրա համար իմ մշտական գաղափարակիցներից ներողություն եմ խնդրում, բայց կլինեմ կաշխատեմ հանդես գալ ոչ թե որպես էմոցիոնալ հայ կամ ֆիդային, այլ որպես հասուն քաղաքական գործիչ, ասեմ, որ հասարակական գործնեությունից այս պահից, այսինքն այն պահից, որ Նիկոլը Ալիևին այլևս չպատասխանեց, ոչ թե գոնե փորձեց ինչ-որ բան կմկմալ, այլ բառացի հիմա հլուհնազանդ գլուխը կախ, սպասում է հրահանգի Ալիևի, առջևում անկլավների հարցն է, մենք Արցախը տվինք հանգիստ չէինք կարող ապրել, ես դա գիտեի, բայց շատերը դրան հավատում էիք։ Հիմա ուզում եմ ասել, հիմա ինչ ենք անելու, Հայաստանը տալու ենք, որ հանգիստ ապրենք, այսինքն Սյունիքը, Գեղարքունիքը, որովհետև Ալիևը արդեն չայ խմելուց է խոսում Սևանում, իսկ Ալեն, եթե դու ասում ես, որ դա ի պատասխան է, որ մենք ասել ենք Բաքվում, թե պիտի խմենք, ասեմ, որ չստացվեց այդ չստացված կերպարանք։ Սիմոնյան Ալեն, Թուրքին դու վաղուց արդեն իր կնոջից ավելի շատ հաճելի ես։ Այնպես որ մի զուր փորձի ավելորդ ծառայություն մատուցել, որովհետև մեր ասածը Բաքվում թե ենք խմելու, մենք իրավունք ունեցել ենք, Բաքուն կառուցել են մանթաշովները, եթե չեք մոռացել, Բաքուն կառուցել են հայերը, Բաքուն հայկական է եղել և մենք թե այնտեղ խմելու իրավունք ունեցել ենք, իսկ Ալիևը իրավունք չունի Սևանում թե խմելու, որովհետև Սևանը ադրբեջանական չի եղել, չի լինելու, ականջների տող արեք, Թուրքը Երևանում թատրոն չի ունենալու Սիմոնյան Ալեն, ինչքան էլ որ դա քո մեծ երազանքը լինի, որպես երևի գենիդ մեջ ամեն դեպքում կա թուրքություն։ Եթե այդպես ես դու որակավորում ամեն ինչ, կամ այն աստիճանի է փողը քեզ կերել, որ արդեն գեներդ էլ ես ուրանում։ Իսկ Նիկոլա, Փաշինյան Նիկոլա իմ համոզմամբ ու շատերիս փաստացի համոզմամբ Նիկոլը գենետիկ թուրք է։ Այն ամենը ինչ որ անում է Նիկոլը, կնախանձեր անգամ Աթաթուրքը աներ Ադրբեջանի կամ Թուրքիայի համար։ Նիկոլը փայլուն կատարում է իր հայրենիքի Ադրբեջանի հանդեպ իր բոլոր տեսակի որդեհական պարտականությունները։ Հիմա խոսքս ուղղում եմ Նիկոլին իրեն թիմակից համարողներին։ Ես քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միշտ այլաբանորեն եմ անվանում, բայց իմ այլաբանած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերաբերվում է նրանց, որոնք որ ստորագրել են Նիկոլի ասած ամեն բառի տակ, դա ցուցադրել են ոչ թե այսպես ասած Կամա թե ակամա տուն են պահել չակետավոր, ասեմ ձեզ, որ դուք այլևս տուն չունեք, որ պահեք, որտև Նիկոլը ձեզ ձեր տան հետ միասին վաճառել է ինչպես Արայիկ Հարությունյանին, մնացած իրենց ծառայողներին։ Նա վաճառել է վաղուց արդեն ձեր տունը և ձեզ թուրքերին։ Հանուն իր շահի, հանուն իր օգուտի։ Հիմա Նիկոլը պարզ հասկանում է, որ եթե ինքը Ալիևին չտա Հայաստանը, ապա ստիպված է լինելու միակ պատասխանատուն, ոչ թե միակ, այլ մի տասնյակ, երկու տասնյակ հոգու հետ միասին, պատասխանատուն, լինելու է միակ մեղավորը և դրա համար պատասխան է տալու արդեն օրենքի առաջ և օրինականորեն ամբողջ ժողովրդի ու ազգի առաջ։ Այդ թվում նաև պետք է պարտավոր է լինելու իր տերերին, տերերի անունը տալ, հայերեն խոսացող տերերի և ոչ հայերեն խոսացող տերերի, ինչը որ սարսափ է առաջացնում ոչ թե Նիկոլի մոտ, այլ նրա տերերի մոտ, այլ դրա համար էլ հենց Նիկոլը կենթանի ձեռնտու չի միայն իրանց տերերին, մեզ ձեռնտու է Նիկոլը կենթանի, Նիկոլը պետք է դատվի, նրան ոչնչացնելուց ֆիզիկապես ոչ ոք չի շահելու, նա պտի դատվի, նա պտի պատմի, իսկ նա լավ պատմություններ է կարողանում պատմել, ստից ճշտից, ԿՊ-ի բոլոր այն մարդկանց, որոնք որ Նիկոլա Մոլուցքով չեն տառապել կամ հիմա գոնե չեն տառապում, առաջարկս, խորհուրդս, Եթե կուզեք նաև հորդորս հանուն հայրենիքի, ես պատրաստ եմ անգամ սատանայի հետ նստել և բանակցել։ Մենք բոլոր են հայերս, որոնք որ ուզում ենք ունենալ Հայաստան, որովհետև Հայաստանը դա անկլավներ չի, ոսկեպարը դա Հայաստան է, չինարին դա Հայաստան է։ Ու մենք անկլավ չունենք թուրքին տալու, Նիկոլեն, որ ասմես իրենք պտի մեզ 32 գյուղ տան, հետաքրքիր հետ որ գյուղերն են, ինչի ցուցակով չես ասում, ինչ ես ժողովրդի ուղեղը նորից աղբով լցնում, այս զիբիլ։ ԿՊ-ի մասով բոլոր նրանց, ովքեր որ օրինական դաշտում են եղել, ովքեր որ եղել են պետական կառավարման դաշտում, բայց Նրանք մասնակից չեն հայրենադավությանը, բոլոր նրանք, ովքեր խաբար չեն, տեղյակ չեն, Նիկոլի քաղաքական դավաճանությանը, խնդրում եմ, աղաչում եմ, ժամանակն է, ժողովուրդ, տղերք, ժամանակն է, Նիկոլից պարզապես ետ քաշվել, մի քայլ ետ քաշվեք, ետ քաշվեք դեն նետեք այդ տոմսերը, Ետ քաշվեք, որովհետև կամա թե ակամա նա ձեզ հանցակից է դարձնելու իր մեղքերին, եթե հիմա այս պահին, երբ Նիկոլը խաղաղություն ամեն գնով Հայաստանն է վաճառելու Թուրքին, դուք կանգնեք նրա կողքին, Նա ձեզ դեմետալու այսպես ասած մեղսակից է սարքելու, որպեսզի կարողանա ձեր թիկունքում ճողոպրել, որպեսզի կարողանա իրեն մեղավոր չհանել, որպեսզի հանի մեղավոր ձեզ, իսկ ինքը ճողոպրի։ Հիմա բժիշկներին, հրշեջներին, ոստիկանության բոլոր աշխատողներին, այսինքն այն մասային, այն մասին, որոնք ժողովրդի կողմից ընկալվում են ճակետավոր այսպես ասած փափուկ ապրողներ, ես ուզում եմ այսօր հատուկ անդրադառնալ, քանի որ եթե վերցնենք որպես հասուն քաղաքական գործիչ, իսկ ես համարում եմ ինձ հենց քաղաքական գործիչ, որտեղ հասարակական գործնեությունը փողոցային վաղուց ավարտված է, ասեցինք, նեղացրինք իրար, հաշտվեցինք եւ այլն, անցավ դա տղերք։ Հիմա եկել է այն պահը, որ պետք է հայրենիք պահենք, որ դիրքերում էլ որ լինենք։ Նիկոլը այսօր դեռևս աթոռին է ի շնորհիվ նրան բավականին ամուր պահող ոստիկանների, որոնք ես շատ լավ գիտեմ։ Բնականաբար, նրանց մեջ շատ են նաև հայերը, այսինքն հայկական մտածելակերպի տղաները, որոնք վստահաբար կորցրել են եղբայր, ընկեր, մարտադաշտերում, շատերի ծնողները իրենք ինֆիդայիններ են, ես տեղյակ եմ դրան, և նրանք բնականաբար ոչ թե Նիկոլին են ծառայում, այլ իրենց համոզմունքը այն է, որ իրենք ծառայում են օրենքին ու օրենք են պահում։ Այո, տղերք, դուք օրենք եք պահում, մինչև այն պահը, երբ ձեզ սկսեցին պարտադրել, որ դուք պատնեշ կանգնեք, ինչ գործ ունի քննիչը կառավարության շենքի դեմը։ Նիկոլ, քննիչը քո ախրանիկը չի, ոչ էլ քրեական աշխատողը, քրեական դաշտի ոստիկանը։ Հորը տախրանան է, նրանց ինչի ես պարտադրողաբար բերում շարում կառավարության դեմը։ Դու դրա համար ախրանա ունես, վախդ այդքան շատ է 10 պատով ես շարվում։ Իսկ երբ գալիս է հերթը այդ տղաներին, ոստիկանության աշխատակիցներին կրկնում եմ, դրանք ևս մեր ժողովրդի մի մասն են։ Երբ հերթը գալիս է նրան, որ նրանց անձնական մեքենաները օգտագործում ես պետական աշխատանքի շրջանակներում, ընդամենը մի 2 կոպեկ շպրտելով որպես իբր թե գազի բենզինի փող, իսկ երբ հերթը հասնում է տուգանքներին, դու նրանց պետական մակարդակով օգտագործվող անձնական ավտոմեքենաներին անգամ կարմիր գծերում կայանելու տեղ չես տալի։ Հրշեջը, եթե հրշեջ մեքենայով չի գալիս հրդե հանգցնելու, նրա մնացած վերադասը իրավունք չունի գալ, կանգնել այդ քո ասած կարմիր գծերում առանց տուգանքի և կառավարել, որ այդ հրդեհը մարեն։ Իսկ հրշեջները միայն այդ հրդեհ մարող շարքային աշխատող հրշեջը չի, նրան կառավարող է պետք, նրան կազմակերպող է պետք, նույնը նաև թաղային բժիշկները, շտապ օգնությունից բացի գոյությունն են բժիշկներ, որոնք որ այցեր են անում տներ, այդ մարդիկ պետք է տեղ գտնեն կայանվելու, որ հանգարց տուգանքի մատերիալ չդառնան։ Անձնական մեքենաները հաշվարկի, այն անձնական մեքենաները ոստիկանների, որոնք որ պետական հիմունքներով օգտագործվում են, հաշվարի, գրանցի, և ապա թույլ տուր այդ տղերքին գնալ և թմրամոլ որսալ, ֆորդոչնիկ, հանցագործ, գողացող որսալ, օրորի վրա շատանում են քրեական հանցագործությունները, այդ տղաներին թույլ տուր, գնալ իրենց աշխատանքը կատարել, ոչ թե ախրանիկի դեր խաղալ, որ իրենց աշխատանք չկորցնելու համար ստիպված են լինում, որտեղ ուրիշ տեղ աշխատանք չունես, որտև ուրիշտեղ նա գնա չի կարողանալու մարդավարի ապրել։ Իսկ մարդը կամա թե ակամա, առաջին հերթին, միշտ մտածում է իր, առավելևս եթե ընտանիք ունի իր ընտանիքի բարօրության մասին։ Դա նորմա է, դա բնական է, դա բնությունն է։ Iscorpezi carugana jamanakin hasneliev cu thamramolin tulcital. Thamrami jos taraci, Nicol. Cu creagan vosticana. Ansnelov, cameranerit, ammen varkiane, ammen khailapuqi dratz cameranerit, acum partavur alinum kotugangnere vcharel. 15 րոպեում չի կարողանա նա հասցնել գողին բռնել ու որպեսզի կարողանա կանել 10 կրուկ պիտի վրա որ գա կայանի որտեղ եթե կարմիր գծում կանգնեց իրեն դու գանելու ես իսկ այդ նույն նարկամանին իր սեփական ավտոմեքենայով տեղափոխելու համար նորմալ է նրանք ոչ մի բանի չեն հիմա կասեն ժողովուրդը պաշտպանում է չեն պաշտպանում Չեմ պաշտպանում, հասկացեք վերջապես։ Թողել ենք մեղավորներին, անցնում ենք կիսամեղավորների։ Անցնում ենք այն մարդկանց քննադատելուն, ում որ անկեղծ ասած այդքան էլ քնի, ինչ իշխանություն էլ որ լինի, ոստիկանը ոստիկան է մնալու։ Ոստիկանի համար կարևոր չի, դեռ Նիկոլն նստած է Նիկոլի պապան։ Ոստիկանի համար կարևոր է որ այդ թմրամոլը իր երեխային էլ թմրանու չտա։ Դա է կարևոր, ես կարծում եմ ամեն դեպքում։ Օպերատիվ աշխատանքների գծով գոնե, եթե մենք բանակը լրիվ հասցրել ենք փլուզել, ապա գոնե այդ մի կառույցը ունենք։ Եվ Նիկոլի գնալուց հետո մեզ դեռ Այդ ժողովուրդը հրշեջները, ոստիկանները, բժիշկները, ես նկատի ունեմ գրագետ մասը, ես նկատի ունեմ այն մասը, որոնք որ իրենց աշխատանքը սիրում են, բարեխղճորեն պատրաստ են կատարելու, այս պետությունը այդ մարդկանց կարիքը ունենալու է։ Եվ եթե նա Նիկոլի ժամանակահատվածում թմրամոլ է որսացել, Նա մնացածի ժամանակահատվածում նույն թմրամոլին է որսալու նրա համար կարևոր չէ թե ով է երկրի ղեկին նրա համար կարևոր է որ քաղաքում չլինեն թմրամոլները չլինեն գողացողները թոշակառուների թոշակներ գողացողները այսպես ասած չլինի այն մասան որը որ օրենքը խախտում է օրենքից դուրս է իրեն պահում Եվ կամ փորձում է այդպես արդարացնել իրեն։ Այնպես որ եկեք թշնամի չհանենք իրենց գործը կատարողներին, այդպիսով մենք այս ազգին ոչ մի կերպ չենք օգնի, ժողովուրդ։ Պարզապես պարակտում կմտցնենք։ Պարզապես կքանդենք այն ամենը, ինչը որ կա։ Հիմա անդրադառնամ հակառակ թևին։ Ամբողջ բերդերը լցված են մեղավոր անմեղներով, այսպես ասած։ Բացի այն, որ քաղաքական մի հոց մաս այս կամ այն պատճառներով եւ առանց պատճառների կարած չկարած գործերով գտնվում են բերդերում, Նիկոլ, քո անմիջական հրահանգով։ Նաեւ շատ են շարքային այն այսպես ասած մելքի գողացողները, որոնք արդեն երևի քնելու տեղ էլ չունեն, այսինքն ոչ թե երևի, այլ ըստ մեր տվյալների բերդերը վխտում են ու փոխանակ դու փորձես բարելավել նրանց պայմանները որ նրանք կարողանան ուղղվել իսկ բերդը կյանքում մարդ չի ուղղում եթե դու տանում ես կարտոշկա գողացողին նստեցնում ես մարդ հասպանի հետ այդ կարտոշկա գողացողը 5-6 տարվա մեջ մարդասպանից նաև մարդասպանություն է սովորելու նա չի ուղղվելու Նա այնտեղից դուրս է գալու արդեն կատարյալ հանցագործ, եթե մինչև այդ մելքի խուլիգան էր, այսպես ասած։ Նոր բերդեր ես փորձում կառուցել, նոր արգելավայրեր ես կառուցում մարդկանց համար, գազանանոցները փակում ես, բայց բերդերդ ավելացնում ես, չէ՞, որովհետև քեզ դրսում ուղղվելու հակում ունեցողները պետք չեն։ Որովհետև քեզ չկամար չկա պրոբլեմն է հուզում միայն։ Քեզ մենակ քո աթոռն է հուզում Նիկոլ։ Նորից եմ ասում, քաղաքացիական պայմանագրի բոլոր նրանցով, ովքեր իրենց դավաճան չեն համարում, ովքեր վիրավորվում են, երբ իրենց ասում են թուրք, տղերք մի քայլ հետ կանգնեք։ Դուք մեր ճշնամին չեք։ Դուք մեր հայն եք, մեր հայկական մի մասն եք, ու բոլոր նրանք, ովքեր ասում են, որ Նիկոլականները, այսպես ասած, դա ազգի, ես իմ ժեխն են, չգիտեմ ինչն են, այս պահին են ասում, որտեվ հիմա ես գիտեմ, որ նախկինում Նիկոլի գաղափարները կիսողների 99%-ը հիմա ամենամեծ հակառակորդն են նրա գաղափարների, պարզապես այդ մարդիկ արդեն երևացել են որպես նրա գաղափարակիր եւ հիմա այլ ելք չեն տեսնում, քան մինչև վերջ դիմանալուն։ Մի արեք, մենք երկիր ենք կորցնում։ Ավելին ասեմ, օպոզիցիայի բոլոր այն տարերին, որոնք որ ի վիճակի չեն գնալ համագործակցության հայերի հետ, հայ կապ չունի ինքը ինչ սխալները գործել, ինչ արել, այս պահին հայրենիք պաշտպանելու պատրաստ ցանկացած անձի հետ, ցանկացած անձի, եթե անգամ իմ անձնական ճշնամին է, եթե նա պատրաստ է իմ կողքին կանգնելու եւ պահելու հայրենիք, ես պատրաստ եմ նրա հետ նույն խրամատում պաշտպանելու այդ հայրենիքը, որովհետեւ չունենք հայրենիք, մենք չենք կարող ունենալ բարեկեցիկ կյանք։ Կլինես ոստիկան, բժիշկ, քրշեջ, չգիտեմ, կլինես պետական չինովնիկ, ով կուզես եղիր, եթե դու չունես հայրենիք, դու չունես ոչինչ։ Հասկացեք վերջապես, այդ փողն էլ է մի օր վերջանում, ու փողով հայրենիք չեն պահում։ Բարեկեցիկ կյանքը լավ բան է, բայց բարեկեցիկ կյանքը ապահովում է բարեկեցիկ պետությունը միայն։ Եվ ձեզ բոլորիդ կոչ եմ անում, տղաներ, ժամանակն է մի կողմ քաշվելու, պարզապես սուսուփուս մի կողմ քաշվեք, թող դավաճանները դատվեն։ Նրանք, որոնք որ բացահայտ իրենք առանց դիմակ արդեն ասում են, որ իրենք դավաճաններ են, պատրաստ են Թուրքի հետ թատրոն սարքելու, պատրաստ են Թուրքի հետ Երևանում ապրելու, Բաքվում ու չգիտեմ, բանում Գեղարքունիքում թեյ խմելու։ Նրանք դավաճաններ են, թողեք այդ մի 20-25 հոգի դավաճաններից մաքրենք այս երկիրը, մարդավայել ապրենք։ Ոստիկանելի դու կգնաս քո գործին, բժիշկը կգնա իր գործին, ես կգնամ իմ գործին։ Երկիրը փրկել է պետք։ Բոլոր օպոզիցիոնային ուժերին, որոնք իրենց չեն տեսնում համագործակցության մեջ, հիմա դուք իրար հետ չեք կարող լեզու գտնել, դուք ոնց կարող եք ետ վերադարձած ԿՊՀ-ականի հետ լեզու գտնել։ Հայտարարեք, որ դուք լքում եք քաղաքական դաշտը ու դուրս եկեք քաղաքականությունից, դա ձեր տեղը չի։ Դուք մարել եք ուրեմն արդեն, տեղ տվեք այն մարդկանց, որոնք որ պատրաստ են հայրենիք փրկելու, հայրենիք, դա կլինի ոստիկան, բանվոր, ինժիներ, թե ճարտարապետ, կապ չունի, եթե դու չես հանդուրժում քո ազգականին, դու օտարին ինչպես ես հանդուրժելու, իսկ թուրք օտար չի, թուրքը թշնամի է, Թուրքից բացի այլ թշնամի կոնկրետ ես չունեմ։ Դա ով ուզում է լինի, ինչ պաշտոնի ուզում է լինի, եթե այդ մարդը թաթախված չէ հայրենիքի դավաճանության մեջ, նա իմ թշնամին չէ, իսկ հայրենիքի դավաճանության մեջ թաթախված է միայն Նիկոլը և այն մարդիկ, որոնք բացարձակ ասում են, որ թուրքը մեր թշնամին չէ, այն մարդիկ, ովքեր որ չեն վիրավորվում, երբ իրենց ասում ես թուրք, այսօր մեր հրաման կազմը նորից բերթերում է, այս կամ այն պատճառներով, ինչ-որ մեղադրանքներով, կոռուպցիա, չկոռուպցիա, այնքան հեշտ է մարդու վրա ցանկության դեպքում կեղտ փնտրելը։ Հիմա կասեք այսօր ամբողջ օրը ոստիկաններից է խոսում, որովհետև հիմա հիմնական նախաշխատ ուղուժն էլ են իրենք և երկրորդն էլ Նիկոլի ուժեղության միակ հենարանել են ես պահին իրենք։ Տղերք, մենք բանակ չենք ունենալու, քանի դեռ այս կամ այն մեղադրանքներով, այն վախից, որ դուք կարող եք աշխատանք կորցնել կամ ինչ-որ կերպ մեր մտածող մասամբ հակված են բերթերում։ Մի արեք։ Դա ձեզ ոչ մի լավ բան չի բերի, ձեր որդիներն էլ ձեզ դա չեն ներելու։ Այսօր եթե դուք նրանց ապահովում եք բարեկեցիկ կյանք, վաղը նրանք իրենց որդիներին չեն կարողանալու ապահովեն բարեկեցիկ կյանք, որովհետև այդ որդիների պապերը այսօր ինչ որ սխալներ են թույլ տվել։ Մեր հրամանկազմը այսօր բերթերում է։ Բազեյան Ալբերտը, որ երկրապահ է, ստեղծել, ստեղծողներից մեկն է եղել, դանդաղ մահանում է այսօր։ Սասուն Միքայելյանը շատ վաղուց խեղճը ծախել է սատանային, Սասուն հիշի Քյալվաջարի քո բոյերը։ Չմանրանամ, չէ ես մի անգամ դրան անդրադարձել եմ։ Ես հիմա լավ ու վատ չեմ անի նորից։ Բազեյան Ալբերտի սաներից ես դու։ Սաներից, նա հիմնադիրներից մեկն է եղել երկրապահի, իսկ երկրապահը հզոր ուժ էր։ Այսօր մեր Տիրան Խաչատրյանն է նորից ավելացել բանտում, եթե այսպես ասած կոպիտ ասած մեզ բոլոր ասում են մաուզերիստ, չէ՞, եթե ազատամարտիկին, մաուզերիստին դու հասնում ես գագաթնակետին ու հասցնում ես նրան, որ ինքնասիրությանն ես հասնում, բնական է նրա ռեակցիան, մարդը զենքի մարդ է։ Իսկ եթե դու Տիրան Խաչատրյանին իր ինքնասիրությունը պաշտպանելու համար փակում ես բերդում, Միշիկի նման հրամանատարին արա դու փակում ես բերդում, հիմա Խաչատրովին ես նորից ուզում վերցնես։ Եթե դու այդ տղաներին փակում ես բերդում, դու բանակ չես կարող ունենալ, որովհետև բանակի առողջ ուղեղը դու փակում ես բերդում։ Իսկ այն մասան, որոնք որ քեզ ծառայում են, քանի որ դու դասալիք ես Նիկոլ, ու բանակից բաց սարձակ, բութ, որտև չգիտես դա ինչ է, քո այդ, չգիտեմ, Ալեքսանյան Խոչկորով ինչ է նրանն, Վահագով բանով, այդ Մայկատ Ռուսիկի կռիվանող, եթե դու դրանց ես, դրանց միջոցով ես ուզում բանակ պահել, Պապիկյանով, Մապիկյանով, չգիտեմ ընդեղ, ինչերով, եթե դու փորձում ես դրանց միջոցով պահել բանակ, ունենալ բանակ, այս ալինելու քո վիճակը, այսպես դու Ալիևի դեմը չոքում ես, որովհետև քո հրամանկազմը, որոնք որ ուղեղ ունեն, որոնք որ կարող են բանակ ստեղծել, բանակ պահել, բանակ կազմել, բերթերում են եսի ինչ մեղադրանքներով։ Չկա տենց մարդ, որ մեղք գործած չլինի։ Ու եթե սկսենք իրար վրա մեղք փնտրել, 1000 մեղք կգտնենք ամեն մեկս իրար վրա։ Մենք բանակ չունենք։ Այ հենց այդ պատճառով էլ ամեն օր ունենք զոհ։ Համարյա ամեն օր, մեկը ձնաբքի տակ մնաց անտերությունից, որովհետև հրամանկազմ չկա, այն մեկը եսին որտեղ մնաց։ Այն ովքեր էլ որ բանակի սաստավում առայժմ, ես գիտեմ տղաներ, օրինակ որոշ տեղերում, ես կոնկրետ չմատնանշեմ, որ չասեն գովազդում եմ, այն տղաները, որոնք որ կարող են աշխատել ուղեղ ունեն, նրանց էլ թույլ չեք տալի աշխատեն, որովհետև վերևներում անուղեղներ են։ Ժողովուրդ, եթե մարդու ուղեղը, մարմինը մահանում, եթե ուղեղը մահանում է, գլուխը, եթե գլուխ չի ունենում, ուղեղը մահանում է մարմինը, մեր կառավարության ուղեղը մահացած է, Նիկոլը կենթանի քաղաքական դիակ է, որը պարզապես չի ուզում ձեռք հաշել իր լափատաշտակից, իր փորից, իր գրպանից։ Հաջորդ եկողը պետք է լինի ոչ թե ինչ որ մեկը, որից արդեն ժողովուրդը հոգնել է, այլ ես չեմ հավատում, որ հայոց արգանդում չկա հասուն պտուղ, ժամանակը կծնի իր հերոսներին, միշտ անհատներն են այս երկիրը փրկել ու ժամանակը ծնելու է իր առաջնորդներին։ Եկեք չդառնանք, հանենք արխիվներից բոլոր սպառվածներին, հանգիստ թողենք, անցել է, վերջացել է, այդ մարդը ինքը իրան սպառել է։ Եկեք նորովի հավաքենք բոլոր խմբերից, բոլոր կուսակցություններից, բոլոր դաշինքներից, այն առողջ մասը, բոլոր կառույցների, որոնք որ կարող են այսօր հայրենիք փրկել, եթե մենք սկսենք անգլավներն էլ տալ, ժողովուրդ մենք Երևանին ենք հասնելու, հերիք է։ Ու սրան նրան իրար բանտարկելով բան չենք փոխելու։ Եկեք իրար մեջ թշնամի չփնտրենք։ Իսկ օպոզիցիոնն հնացած, կարծրացած եւ իրենց տեղը, իրենց աթոռի համար կռիվանողներին խորհուրդ կտամ լքել դաշտը։ Լքեք, այդքան գոնե ունեցեք խիղճ ու տղամարդկություն, ասեք որ մենք վերջ, սպառել ենք մեզ միայն աթոռը պաշտոն է պետք ու քաշվեք մի կողմ։ Որովհետեւ եթե դու հող չունես, դու աթոռ դնելու տեղ չես ունենալու։ Նախ պետք է ունենաս հող, հայրենիք նոր աթոռ դնելու տեղ։ Մենք մեծ պատերազմի շեմին ենք։ Ես չեմ հավատում, որ եթե սկսի Նիկոլը Հայաստանի մարմինը կտրտել, իսկ նա հիմա դա է անելու, ինչը որ չի էլ թաքցնում անգլավասելով, ապա մեր ժողովուրդը մեր են սովորական շինարարը շպրտելու է մուրճը ու ստիպված է լինելու նորից ավտոմատ առնել։ Իսկ քանի դեռ Նիկոլն է երկրի գլխին, մենք չենք կարալու պարտվելու պատրաստից հաղթանակ սպասել, որովհետև դա հնարավոր չի։ Գերագույն գլխավոր հրամանատարը ամենաքիչը պետք է պատրաստ լինի առաջինը նետվելու, մեռնելու, որ զինվորը նրա հետևից գնա հայրենիք պահելու։ Հրամանատարը առանց զինվորի ոչինչ է։ Ինչքան էլ լավ հրամանատար լինի, մենակով զորքի դեմ չի կարողանալու ելնել։ Իսկ Նիկոլը ապաշնորեն, ընդհանրապես առաջի գերագույն գլխավոր հրամանատար կոչվելու իրավունք չունի։ Ես Նիկոլը ասելով նկատի ունեմ իր, այսպես ասած, այն մոտիկ խումբը։ Ես Նիկոլ ասելով միշտ նկատի ունեմ, ոչ թե ամբողջ ԿՊԿ-ակցիոնը, երբ ես ասում եմ Քեմալի փոճուրներ, նույնպես նկատի ունեմ նրա այն մասը, որոնք որ ակտիվորեն Նիկոլին հավասար օգտվում են նրա թուրքական լափատաշտակից։ Եթե ես ասում եմ, որ նրանք դավաճաններ են, ապա ես ասում եմ դա իրենց անմիջական համոզումից, ես ասում եմ դա իրենց ցիտումից, իրենք դա չեն էլ թաքցնում։ Հիմա, եթե խոսքը վերաբերվում է այստեղ այնտեղ մանր բողոքներին, այդ որ կարողանում եք երկու ձկան համար փողոց փակել, այդ որ կարողանում եք թատրոն ձուլելու համար, թատրոն լուծարելու համար, ասեմ ի դեպ, որ ես գոյի թատրոնը շատ սիրում եմ, նա մեր ազգային ոգին ունեցող թատրոն է ու սխալ է ամենաքիչը էքսպերիմենտալ այդ թատրոնը անվանել խումբ, թեկուզ նա փոքր է եւ միացնել ուրիշ թատրոնի, ամենայն հարգանքով Սնդուկյան թատրոնի հանդեպ։ Բայց խոսքը դրա մասին չէ։ Եթե դու մանր բաների համար ժողովուրդ կարողանում ես դուրս գալ փողոց, այդքան կազմակերպված, ապա հավատացեք, հասկացեք վերջապես, այդ ամենը գտնվում է մի հողի վրա, որը Հայաստան է կոչվում, հայրենիք է կոչվում, այդ հայրենիքը պաշտպանելու համար դու պարտավոր ես դուրս գալու և Նիկոլին ասելու, լսի, եթե իսկականից ուզում ես Կարիդոր ջհանդանվի, հանուն նրա որպեսի հայը, հայը արյունը չթափի, մենք դրանել ենք պատրաստ։ Ես կոնկրետ դրան համաձայն եմ։ Կալիդոր տալ, թող դուրս գա։ Թող դուրս գա իր այդ շակալների հետ, մեկ է նրանք երկիր մոլորակը, լիքն է հայերով, մեկ է նրանք երկար հեռու չեն գնալու։ Այնպես որ մեղադրելուց առաջ իրար, եկեք համախմբվենք։ Եկեք մոռանանք վերջապես մեր կաշին, մեր մաշկը, մոռանանք մեր ստամոքսը մի պահ, որովհետև եթե դու չունես ուղեղ գլուխ, եթե քո մարմինը չի աշխատում, միայն ստամոքսիդ աշխատելը շատ քիչ է, ժողովուրդ։ Ու հավատացեք, Եթե դու համախմբված դուրս գաս ու չփնտրես ամեն մի կառավարության շենքի դեմը կանգնածի մեջ ազգի թշնամի, որովհետև ամեն դեպքում մեր տներից են այդ տղաները գալի կառավարության շենքի դեմը կանգնում, մեկը ճարճ ունի, մեկը հիվանդ ծնող ունի, դեղ պետք է հասցնի, այն մեկը մտածում է լավ, ասենք թե ես չգնացի, ինչն է փոխվելու, հավատացեք այդ տղերքը 5 րոպեում դեմքով շրջվելու են։ 5 րոպեում ուղղակի պետք է քո կազմակերպված պահանջը ժողովուրդ։ Այդ որ վախենում ես, որ ընկնելու են ձեզ ծեծեն։ Չէ, դա առաջին ռեակցիան է լինելու որոշ գրպանայիններից, բայց նրանք բոլորը գրպանայիններ չեն։ Այն գրպանայինները, եթե համոզված լինեն, որ իրենք մնալու են անպատիժ, Նիկոլի գնալուց հետո նրանք էլ չեն ձեռ բարձրացնելու։ Իսկ ես հենց այդ անպատժելիությանն եմ ուզում, որ երաշխավորենք միայն մի պատճառով, որպեսզի պարզապես հայրենիք ունենանք։ Ամեն մարդ մի բանից դրդվելով է անում ինչ-որ մի քայլ, հանցագործություն, ոստիկանը իր ոստիկանական գործը, բժիշկը իր բժշկական գործը, ու այդ ամեն մեկը առաջին հերթին, ոնց էր ժողովուրդը ասում, Յարան տիրոջն է ցավ տալի, չէ, վերքը իր տիրոջն է ցավ տալի, առաջինը։ Ու այդ ամեն ինչը, ամեն մեկը, առաջին հերթին, եթե ինքը չունի ինքնապաշտպանական, ինքնապաշտպանության զգայարան ու ինքը իր համար չի անում, նա չի կարող երկրի համար անել։ Իսկ եթե միայն իր համար է անում, դա արդեն դավաճանություն է։ Նա պետք է հասկանա, որ իր շահը դա ընդհանուրի շահերի դեպքում է միայն կայանում։ Եկեք միավորվենք։